բայց ինչ կվերանայի ինձ կփոխի քաղաքականություն, որտեղ ապա ես դրամատ ու կաստով բարատանի նարամասը ներկայացեցի եւ ընդհանրապես պետք էր հավանաբար մի փոքր ուշադրություն ներկայացվածի նկատմամբ, որպեսզի պարտինեն, որ խոսքը վերաբերում է հետեւյալին. Ծախսը ոչ չին է եւ քիվ չի որ պետք է կրճատել, ծախսի տակ ընկածա քաղաքականություն որևէ ոլորտի։ Եվ եթե հավանաբար երբ որ մենք խոսում ենք ծախսերի վերանայման մասին, ենթադրվում է, որ մենք երկու գործոն ենք աշխատում, առաջին, որ քաղաքականությունն ենք վերանայում, ասում ենք այլևս մեր երկրում այս կոնկրետ միջոցառման շահառուները չպիտի լինեն այս մարդիկ, կամ պիտի լինեն այս մարդիկ, այսինքն քաղաքականությունը։ Երկրորդը, որ նրանք պիտի այդ ծառայությունը այս չափով ստանան, դա հանգեցնում է հաշվարկի փոփոխության վրա համար կարիքի, եւ հաջորդ խումբը դա արդյունավետությունն է, կոնկրետ այս կամ այն միջոցառման։ Հետևաբար հիմա ասենք, որ մենք այս ամսին շրջապատուկ ենք, 1.5 մետր չէ, 40 սանտիմետրի հեռավորությունից մենք ձեզ չենք վարձում։ Ես 2 մետր հեռավորությունից մի հարց տամ, պարոն Ջանջուղազյան։ Միոպե թող ավարտի, նախարարների աշխատանքի արդյունավետությունը գնահատվել է եւ դրա մասին պատմում ենք, այսպես որ մենք հիմա անում ենք։ Մենք հետապնդում ենք։ Մի բարկյան էլի, պարոն Ջանջուղազյան, պարոն Ջանջուղազյան, 2 մետրի, դնեք, պարքելով ուչ այդ կապած մի բան ասեմ, ավարտենք, էլ շատ ներողություն, ոտի թեմայի մետ։ Մի ռոպե վերջի հարցերով այն դա, ոտեն արդեն բանապես կարող։ Պարոն Ջանջուղազյան, շատ լավ, ոչինչ մի նեղացեք մեզ մեծ, այսպես էլ լինում։ Պարոն Ջանջուղազյան, պարքեվա վճարնի այդ կապացածի քաղաքականությունը պետք է վերանայվի, մտադրություն կա, շատ է քննադատվում, որ այդ պարքեվա կներեք, իվարքյան, շատ է քննադատվել, որ պարքեվա վճարներով հնարավոր այլ կարևոր խնդիրներ լուծել, չգիտեմ, այս պատերազմական իրավիճակում հնարավոր է դա փոխանցել հիմնադրամին, չգիտեմ, զենքին ուղղել, Արցախից վերադարձած ընտանիքների համար խնդիրներ լուծել, թող նախարարները իրենց շոր աշխատավարձով մի քիչ էլ յոլա գնան։ Չէ, նախընտրական հաստատ չէ, բայց փոխանցում է մտահոգությունները։ Ձեր հարցը սկսեցի մի պնդումից, որը իրականությանը որևէ ընդհանուր առիթ չունի։ Ես ասում եմ, որ պետք է վերանայեմ քաղաքականությունը պարգևատրելու։ Չէ, ասացիք, պետք կարելի է մտածել վերանելու, եթե ճիշտ չեմ ասել։ Դուք նախ չասեցիք, որ ես ասել եմ կարելի է մտածել։ Դուք ասիք, որ ես ասել եմ, որ քաղաքականությունը պարգևատրելու պետք է վերանայեմ։ Ես այդպեսի բան չեմ ասել։ Ինչպես ասացիք, դուք ոչ լավ չեմ հիշում, հատուկ չեմ պատմել։ Հիմա ինձանից չգիտեմ։ Նպատակահարմար համարում։ Նպատակահարմարությունը, պարոն Ջանջուղազյան, վերադառնալ այդ հարցի մի անգամ չէ, արդեն համաձայնված պատասխանը։ Առայժմ 2021 թվականի նախագծով ծախսերի համար նախատեսված միջոցների վերաբաշխման, վերանայման հարց չի քննարկվում, որովհետև դա քիչ առաջ մանրամասնեցի, թե ինչա նշանակում։ Դա նշանակում է փոխել քաղաքականությունը։ Իսկ կոնկրետ պարգևատրությունների համար, ելի կոնկրետ հարցի առաջ, ռազմական ռեկուրսի համար, ես էլ այդ հարցին պատասխանեցի, հիմար եմ ուզում ասել։ Դա միջանկյալ լուծում է, որով փորձ է արվում մերնել այն իրավիճակը, որ ներկա է պետական կառավարման համակարգում։ Պետական կառավարման համակարգում հարցի վերջնական լուծումը ենթադրում է ծառայողական հավասարաչափ պաշտպան կամ համաչափ պաշտպան եւ աշխատանքի դիմաց համարժեք վարձատրության հավասարակշռված համակարգի ներդրում։ Իսկ համաչափը դա չկա, դա լուրջ խնդիր է, համարժեք չի նշանակում բարձր կամ ցածր։ Եթե համարժեք լինել, եթե համարժեք լինել, այս խնդիրը չէ ձևակերպվում։ Ոչ ծառայողականությունն է համաչափ պաշտպան, ոչ էլ վարձատրությունն է համարժեք պաշտպան, այսինքն մենք ունենք ոչ մեր պատերազմ, ոչ արդյունավետ գործող պետական կառավարման համակարգ։ Դրանով էլ պայմանավորված է, որ դա որպես օրակարգային ձևակերպված է, այդ ուղղությամբ միջոցառումներ են իրականացվում։